Հիմի կուշտ քեզ եմ ասում, կուլաներ դուք լսեք։ Իմ 100 տարվա ընկեր քեզ եմ ասում, այ ընկերուհի դու էլ լսի։ Անկեղծ ասած, հիմա իմ մոտ այնպես վիճակը ոնց որ են լինել թե չլինել, են Շեքսպիրի Համլետն ա գրել։ Լինել թե չլինել, ավելի ճիշտ նմանվել թե չնմանվել։ Այ տղա, ես քու 100 տարվա ընկերն ու ոչ մի բանից խաբար չի։ Ես քու ընտանիքի ընկերն եմ եղել, այ տղա։ Ես ամեն նոր տարուն ձմեռ պապու հետ գալի մի ձեր տուն։ Հələ ասեք, մեդվեդի շորերներ, արջի շորերներ հագնում է ճժերի հետ, թոռների հետ Մաշա Մեդվեդի խաղում։ Բա քու ծերը չգնաց, որ հաներ երկու բանկա տուշոնկա էլ ընձի տայր, որպես քեզի մոտիկ արջ։ Հա։ Հետի անելու բան էր։ Թե վախում էր պալիտ կանե։ Էդ ինչ էր վախում է, վախում է, որ կիմանայ ու կտայ բերանդ կջարդ։